նախագահական դաշնակցությունը միասնական օրակարգով դեպի նախագահական ընտրություններ կարգախոսով այսօր բաց քննարկում էր կազմակերպել խորհրդարանական, արտախորհրդարանական կուսակցությունների եւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Այս քննարկումների եւ խորհրդակցությունների արդյունքում մեր վերջնականապես մեր մոտեցումները, մեր մասնակցության ձեռնտու առողջությունը հստակեցնելու հարցում։ Կարծում եմ, որ առանց ընդդիմադիր ճակատի լիարժեք միավորման հնարավոր չէ ակնկալել առաջիկա նախագահական ընտրությունների ժամանակ մրցակցային ընտրություններ։ Որևէ մեկը այնպիսի անվերապահ հեղինակություն չի վայելում, որ իր անձը ինքնին երաշխիք լինի հասնելու ժողովրդին այդքան անհրաժեշտ փոփոխությունների։ Ընտրությունները սովորաբար ընդունակ են որոշակի փոփոխությունների ակնկալի առաջացնել, բայց այս մեկը այդ ակնկալիքների մեկնարկային նվազագույն աստիճան արձանագրելու տեսակետից երևի աննախադեպ է։ Պատճառը հստակ է. ընտրություններից ընտրություն մարդկանց վստահությունը դրանց նկատմամբ հասել է իր նվազագույն աստիճանին։ Այս անբարենպաստ մթնոլորտը փոխելուն եւ ընտրությունները օգտակար գործընթացի վերածելուն է ուղված միասնական օրակարգով դեպի նախագահական ընտրություններ, կարգախոսով հասարակությանը համախմբելու մեր նախաձեռնությունը։ Դաշնակցության ներկայացուցիչները նշեցին, որ առաջիկա նախագահական ընտրությունների մասնակցության պայմանների ու առաջնահերթությունների վերաբերյալ իրենց հրապարակած օրակարգային 7 կետերը կարող են միասնական պլատֆորմի հիմք լինել։ Ես որպես մեկնարկային փաստաթուղթ ընդհանուր հայտարար ընդունում եմ ամբողջովին այս 7 կետերը, թե իրենց ոգով, թե իրենց դարով։ Ժամանակի ընթացքում այդ գետերը պետք է բացվեն։ Մասնավորապես 5-րդ գետում պետության գազմագերբիչ կարգավորող դերակատարումը պետք է ենթադրի պետության նոր որակ, որը գաբահովի շարքային հայմարդու, շարքային Հայաստանցու անհատականությունը, իրավունքը եւ պատկանելիությունը պետականության։ 6-րդ գետում պետք է ընթարցակվի եւ հստակեցվի ինքնիշխանության սահմանումը եւ ուղենիշները դեպի ապագան։ Եվ իհարկե 7-րդ կետում պետք է մանրամասնվի մեծ եղերնի ցեղասպանության մեծ հայրենազրկման 100-ամյակին ընդառաջ ճանաչման, հադուցման, հետևանքների վերացման բոլոր մանրամասները, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետականության, ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության ճանաչման խնդիրը։ Ընդդիմադիր Հայազգային կոնգրեսի պատգամավոր Արամ Մանուկյանը դաշնակցության հետ համագործակցության սկիզբ տեսնում է։ ՀԿ-ի կողմը միասնական ծրագրին, ՀԿ-ի կողմը այսօրվա մարտահրավերները արձանագրելու եւ այդ մարտահրավերները արձանագրելուց հետո է, որ հեշտանում է միասնական տեխնացուի խնդիրը։ Եւ խնդիրը շատ ճիշտ է դրված։ Problem, որի համար գալիս են կանոնցելու քաղաքական ուժեր, եւ այդ քաղաքական ուժերը կարող են նստել քննարկել այն անձի հարցը, որը կարող է այդ խնդիրները լուծել։ Խնդրի դրվածքը եւ հերթականությունը ճիշտ է, մենք դա ողջունում։ Ունում են կետերի մանրամասն։ Կետերի մանրամասն չի խանգարում։ Եթե կրկնում եմ, կան կետեր, որ համաձայն չենք, ապա դա կարող է լինել ժամանակի եւ ձևակերպումների մեջ։ Հանդիպմանը ներկայ էր ԲՀԿ մամուլի խոսնակ Տիգրան Ուրիխանյանը, Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանը, տնտեսագետ Անդրանիկ Թևանյանը, քաղաքագետ Երվանդ Բոզոյանը, քաղաքական գործիչ Պարուհի Հայրիկյանը եւ այլք։